Մինչ տեսանյութին անցնելը, խնդրում ենք սեղմել լայք եւ բաժանորդագրվեք։ Վարչապետը չի թողել այս բանը։ Հանգիստ։ Տիկին Վարդանյան, Տիկին Վարդանյան, դույով կգնաս քո ղեկավարի հետ կխոսաս։ Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ դույով չխոսաս։ Ուրեմն դույով չխոսաս։ Նստի տեղդ, դույով չխոսաս։ Եղավ։ Դույով չխոսաս։ Ասում եմ դույով չխոսաս։ Չափերիդ մեջ մնա, չափերիդ մեջ մնա, դույով չխոսաս։ Դուրս կշպրտեմ քեզ այս դահլիճից։ Դուրս կշպրտեմ քեզ։ Ասում եմ դուրս կշպրտեմ, նստի տեղդ։ Դույով չխոսաս։ Ես մինչև իշխանություն ունենալն էլ եմ քո հետ տենց խոսացել ու քո շեֆերի հետ եմ տենց խոսացել։ Ընդմիջում։ Ողջույն սիրելի հայրենակիցներ, Հայաստանում նոր բանավեճ է սկսվել, թե արդյոք վարչապետը պետք է մասնակցի մայիսի 9-ին հայրենական մեծ պատերազմի հաղթանակի 80-ամյակի առիթով Մոսկվայում կազմակերպված շքերթին։ Ուզում եմ նախ ասել, որ ես ինձ մոտ բացել եմ, որ 29 երկրների ղեկավարներ մասնակցելու են շքերթին, հաստատել են, որ մասնակցելու են, եւ դրանց մեջ են բնականաբար ԱՊՀ բոլոր երկրները, որոնք հետխորհրդային երկրներ են, այսինքն Հայաստան, Ադրբեջան, Բելառուս, Ղազախստան, Ղրղզստան, Տաջիկստան, Թուրքմենստան, Ուզբեկստան, այնտեղ Աբխազիան կա, հետո Բոսնիա Հերցեգովինա, Բրազիլիա, Բուրկինա Ֆասո, Վենեսուելա, Վիետնամ, Գվինեա Բիսաուի Հանրապետությունը, Եգիպտոսի, Զիմբաբվեի, Չինաստանը, Կոնգոն, Կուբան, Լաոսը, Մոնղոլիան, Մյանմարը, Պաղեստինը, Սերբիա, Սլովակիա եւ հասարակածային Գվինեա, Եթովպիան նույնպես։ Հարավային Օսիան էլ դե ճանաչել են, Աբխազիան, Հարավային Օսիա էլի կան։ Այսինքն ինչ ա տեղի ունենում, 29 անդամ, 29 երկրներ, 29 վարչապետ, 29 նախագահ այնտեղ մասնակցելու է, եւ Հայաստանում կոչ են անում, որ չպետք է Հայաստանի վարչապետը մասնակցի մայիսի 9-ի շքերթին, որքանը որ հիշում եմ անցյալ տարի չմասնակցեցին, հետո այս տարի հիշել են, ասում են, դե դա մեր պապերի հաղթանակն է, մեր պապերը կերտել են այդ հաղթանակը, մենք պետք է գնանք, այսինքն երբ իշխանությանը պետք է որ գնա, մեր պապերի հաղթանակն է, անցյալ տարի ընդհանրապես մեր պապերի հաղթանակը չէր, չեն գնացել, բայց նյուանսը ո՞րն է, սիրելի հայրենակիցներ։ Ուրեմն Ռուսաստանի Դաշնությունը բոլոր երկրներին, ԱՊՀ հիմնականում, առաջարկել է, որ իրենց ներկայացուցչական զորքերը մասնակցեն շքերթին։ Հիշում եք ժամանակին ինչ հպարտությամբ էինք նայում, որ մեր բանակի ներկայացուցչական մի հատվածը, մի վաշտ այնտեղ մասնակցում էր եւ բոլորս հպարտորեն հետևում էինք, ոնց են մեր պապերի քայլած կարմիր հրապարակով քայլում հիմա նոր սերնդի հայ զինվորականները հաղթանակի, հայրենական մեծ պատերազմում ընդհանուր այդ հաղթանակի առիթով։ Եվ այս անգամ Հայաստանի Հանրապետությունը որոշել է, որ մենք զորք չենք ուղարկելու։ Մենք զորք չենք ուղարկելու, որ մեր պապերի հաղթանակը, նաև մենք մեզ, մեր սերունդներին վերագրենք, հպարտանանք դրանով, հպարտացող պատերազմում հաղթած սերունդ դաստիարակենք, ոչ, չենք ուղարկել։ Չէ, մենք գործ չունենք։ Հիմա եթե չէր գնալու Հայաստանի վարչապետը, չուղարկելը զորք հասկանալի է։ Բայց նայեք, զորք չենք ուղարկել, որ իբր թե դե մենք այնտեղ պարադին չենք մասնակցում։ Բայց վարչապետը գնում է, որ մասնակցի, հաստատել է։ Հիմա այս կիսատ պռատ, այս կիսատ, այս անիմաստ բաների, այս որ մենք միշտ անում ենք, կիսատ ճշմարտություններ, կիսատ պռատ գործողություններ, կիսատ բոյկոտ, կիսատ, ամեն ինչ կիսատ է արվում, ժողովուրդ։ Ամեն ինչ արվում է սխալ։ Այսինքն, եթե պետքա բոյկոտես արևմուտքի աչքին երևաս, այնա պետքա ուրեմն դու էլ չմասնակցիր, արևմուտքի աչքին լավ երևայիր։ Արևմուտքի աչքին կարաս լավ երևաս, դա Հայաստանին ոչ մի բան չի տալու։ Ամեն հարցում արևմուտքի աչքին լավ երևացինք, Հռոմի ստատուտ ընդունելով բանով Լեռնային Ղարաբաղը կործանվեց, Հայաստանում 150,000 փախստական, հայկական ոչ մի խնդիր չի լուծվում։ Բացարձակապես մեզ բանի տեղ չեն դնում։ Հետեւաբար արևմուտքի աչքին լավ երևալու բան չկա, ճիշտը գնալն է։ Դե որ ճիշտը գնալն է, որոշել եք որ գնաք, ա մեր զորքը ինչի՞ չեք ուղարկել։ Մեր զորքը ինչու՞ չեք ուղարկել։ Հիմա ես տեսնում եմ Facebook-ում գրառումներ, որ մեր վարչապետը չպետք է մասնակցի, որովհետև Ադրբեջանի զորքը այնտեղ քայլում է, Ադրբեջանի զորքը, ասենք Բելարուսին է քայլում է, Տաջիկստանին է քայլում է, Ղազախստանին է քայլում է, Ղրղզստանին է քայլում է, Թուրքմենստանին է քայլում է, բան սաղ քայլում են, հայկական զորք չկա, ու ինչ ա տեղի ունենում, Ադրբեջանին է քայլում է, մեր վարչապետը չպետք է գնա, որովհետև Ադրբեջանի զորքն է քայլում։ Այդ ձերը տայիք, ձերն է քայլեր։ Ինչի համար չեք մեր զորքը ուղարկել։ Որ ինչ, ում եք ուզում ինչ ցույց տաք։ Ես նաև նկատում եմ, որ մեր եթերներում սկսվել է արշավ, որ հայրենական պատերազմը դե այնքան է տենց չէր, դե այնքան է սենց չէր, բան, դե ցեղասպանությունը ուրացվել է, Լեռնային Ղարաբաղի շարժումը ուրացվել է, այն ինչ էր, այն ինչ է ուրացվել։ Հիմա հայրենական մեծ պատերազմում հայերի ներդրումն է ուրանալու ժամանակը, դա է պետք է ուրանալ, էդ էլ ուրացեք, էդ էլ պղծեք, էդ պղծելու ժամանակն է հիմա եկել։ Ձեզ ուղղակի ապշած եմ, հերիք չի։ Ասեմ, այսօր ամսի 7-ն է, եթերը հիմա եմ նկարում։ Ես չգիտեմ, կարող վերջի պահին վարչապետը նաև այս արշավը, որ իբր թե Facebook-ում սկսվել է, դե պարզ է, պրոիշխանական մարդիկ են գրում, որ հորդորում եմ, կոչ եմ անում վարչապետին չմասնակցի բան, ես կասկածներ ունեմ, որ կարող է ասա կազմակերպած է, որ վերջում ինքը ասի չեմ մասնակցում, կովիդով վարակվի, չգիտեմ ինչ անի, բան, ասեմ ձեզ։ Այս պահից սկսած մասնակցի էլ որևէ էական նշանակություն չի ունենալու, չմասնակցի էլ որևէ էական նշանակություն չի ունենալու, որովհետև մենք արդեն այնքան ենք համը հանել, մենք այնքան ենք բոլորի համար անհասկանալի, մենք անհասկանալի ենք Իրանի համար, Վրաստանի համար, Թուրքիայի համար, Ադրբեջանի համար հասկանալի ենք, ինչ ուզում են անում ենք, անհասկանալի ենք Ռուսաստանի համար, անհասկանալի ենք Ամերիկայի համար, Եվրոմիության համար։ Պարլամենտում օրենք են ընդունել, որ Հայաստանը գնում է դեպի Եվրոմիություն։ Եվրոմիությունից հայտարարում են, ասում, Հայաստանը դիմում չի ներկայացրել։ Դիմում չկա, դիմում չի ներկայացրել։ Էս ում եք խաբում, էս ինչ հեքիաթ է։ Այսինքն ամեն տեղ, ամեն ինչը կեղծիք է, սուտ է, ու չես հասկանում, թե դրա տակ ինչ կա։ Ասենք, եթե պետք է բոյկոտեք, թե ձեզ ցույց տաք, որ դուք տենց տոտալ արևմուտքի հետ եք եւ դեմ եք Պուտինին, ռուսներին, բան, այդ կարայիք տենց բոյկոտեիք, չեք բոյկոտել։ Եթե չպետք է բոյկոտեիք, պետք է գնայիք, մեր զորքը ինչի համար չի քայլում։ Մեր զորքը, որ Ադրբեջանի հետ ուժեղ կռիվ է տվել, այդ զորքը կարող քայլեր։ Հիմա գրում են, քանի որ Ադրբեջանի բանակի ստորաբաժանում այնտեղ քայլելու, իսկ մենք դա Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի ռազմական ճանապարհով գրավման համար չգիտեմ ինչ, ես ինչ։ Դրանից առաջ այն որ Ալիևի հետ նստած սենց հա հա հի հի սենց ժպիտներով շփվում էին, բան, այդ ժամանակ չէիք հիշում, այս հայտարարություններն անեիք։ Նոր եք հիշել, որ ոնց կարելի է Ադրբեջանի զորքի առաջ նստել։ Հիմա այ տենց գնալու է, նստի ու նայի Ադրբեջանի զորքը ոնց է քայլում, տարբերակ 1, տարբերակ երկրորդ, ամենաճիշտ տարբերակ, կամ տարբերակ առաջինն է դա։ Պետք է մեր զորքը քայլեր այդտեղ, որ սենց ինքը հպարտ նայեր մեր զորքին, հա։ Եվ ուրիշ տարբերակներ են, որ ասենք կարող է հիմա վաղը կամ այսօր երեկոյան պարլամենտում արդեն հարց ու պատասխանի ժամանակ ինչ որ մահանա գտնի, ասի ես չեմ գնում։ Բայց նորից եմ կրկնում, գնա, չգնա, իմացեք, Հայաստանի Հանրապետությունը իր ունեցած բոլոր տեսակի դաշնակցային, չդաշնակցային, թշնամական, չթշնամ, բոլոր հարաբերությունները բոլորի հետ խաթարած է։ Չէ, մեկն է գրում է, մեր միջազգային հեղինակությունը ձեր մասնակցությամբ կխաթարվի։ Հայաստանի միջազգային, Հայաստանը արդեն դուք մտածում եք Հայաստանը միջազգային հեղինակություն է մնացել, թող է, որ միջազգային հեղինակություն ունի։ Ամբողջ միջազգային հանրությունը հետևում է մեզ, թե ոնց ենք մենք մեր իրավունքներից հրաժարվում։ Մի երկիր, որ հրաժարվում է ինքը իր իրավունքներից, այդ երկիրը ինչ միջազգային հեղինակություն ունի։ Էս ինչեր եք խոսում։ Էս ինչեր եք խոսում։ Մի երկիր, որ Միացյալ Նահանգները, օրինակ, դեմ է քվեարկում ռեզոլյուցիային, Հայաստանը կողմ։ Ու ասում է բանա, մենք այո ռուսների դեմ ենք, այդ ռուսների դեմ ընդունված ռեզոլյուցիային Հայաստանը կողմ է քվեարկել, Միացյալ Նահանգները դեմ, ֆիքսեք։ Ասենք, աբսուրդների մեջ ենք մենք ուղղակի։ Բայց դրանից հետո Հայաստանը հաստատել է, որ կգնա Մոսկվա։ Կողմնորոշվեք, կամ էս արեք, կամ էն արեք, կամ էն արեք։ Սա ինչ պահվածք է, սա ինչ է։ Իմ դիրքորոշումը հետևյալն է, որ այո, պետք է մենք մասնակցենք միշտ մայիսի 9-ի բոլոր տոնակատարություններին, դե եռատոնը մեր ավիրված է, չկա եռատոն, այդ մի սրբությունն է մնացել, էս էլ ոչնչացրեք, միշտ պետք է մասնակցի Հայաստանը եւ մեր զորքն էլ պետք է այնտեղ քայլել այնպես, ինչպես նախկինում է քայլել, հպարտությամբ, այո, մեր պապերի հաղթանակի հպարտությամբ պետք է քայլել մեր զորքը։ Այսօր նաև դրանից զրկել է մեզ այս իշխանությունը, որը հրաժարվել է զորք ուղարկի, որ քայլեն այնտեղ, եւ հիմա է շարունակում են, դե բա Ադրբեջանի զորքը քայլում է, մենք գնանք, բան, ես ինչ է, չգիտեմ ինչ։ Որ տենց էր, դուք եք հաստատել ձեր մասնակցությունը։ Հաստատել եք ձեր մասնակցությունը, այսօր ամսի 7-ն է արդեն, այսօր չեղյալ անեք կամ վաղը անեք չեղյալ։ Կամ գնաք նստեք նայեք Ադրբեջանի զորքին։ Արդեն այս պահից սկսած ինչ անեք, որտեղ էլ չեք կարող հայկական զորք ուղարկել։ Ինչ անեք, սխալ է լինելու։ Էս է ուզում ասել։ Ժողովուրդ ջան, էս մենք, չգիտեմ, այս խայտառակությունների ճանապարհով շարունակում ենք գնալ, բայց սա ոչ միտեղ չի տանում մեզ։ Լավ մնացեք։ Կապի մեջ, խնդրում եմ կիսվել, տարածել, միանալ իմ YouTube-ի, Telegram-յան, Instagram-ում եւ Facebook-ում բոլոր ռեսուրսներին, որովհետեւ այս իրավիճակում մենք ուղղակի շփվում ենք այս մեր մեդիայի միջոցով, նաև TikTok-ում։ Լավ մնացեք։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։ Սպասենք, տեսնենք ինչ կլինի, որ քայլը կանեն։